Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտարարել է, որ Ադրբեջանի նախագահից տեղեկություն է ստացել Հայաստանի հետ սահմանի ռազմական գործողության ավարտի մասին։ Մեր ցանկությունն է հաջողությամբ ավարտին հասցնել կարգավորման գործընթացները, ընդմիշտ ապահովել տարածաշրջանային խաղաղություն ու կայունություն, ընդգծել է նա։ Էրդողանը հավելել է, որ Հայաստանը պետք է գործի իր պարտավորություններին համապատասխան, Զանգեզուրի միջանցքը պետք է գործի, և Երևանը պետք է ձգտի տարածաշրջանում խաղաղության և համագործակցության, ասել է Թուրքիայի նախագահը։ Նա Պուտինի հետ Սամարգանդում կայացած հանդիպումն անվանել է արդյունավետ և ասել, որ հույս ունի լավ արդյունքների։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսին գրառում է կատարել. Մեր հիմնադիրները 1787 թվականին սահմանադրության օրը ընտրեցին ժողովրդավարությունը բռնապետության փոխարեն։ Սերունդներով մենք պահպանել և պաշտպանել ենք այդ ընտրությունը։ Այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներից մինչև Ուկրաինա, Թայվան և Հայաստան աշխարհը կանգնած է ժողովրդավարության և բռնապետության միջև ընտրության առաջ, և մենք պետք է կրկին ընտրենք ժողովրդավարությունը։ ՀԱՊԿ առաքելության առաջապահումը ՀԱՊԿ Միացյալ Շտաբի պետ գեներալ գնդապետ Անատոլի Սիդորով գլխավորությամբ մշտադիտարկում է իրականացրել Ադրբեջանի հետ սահմանին գտնվող մի քանի տեղամասերում։ Ուսումնասիրվել են նաև հակաօդային պաշտպանության ստորաբաժանումներից մեկի տարածքում հրետակոծության հետևանքները, այս մասին տեղեկացնում է ՌԻԱ Նովոստին։ Խումբն այցելել է Սյունիքի մարզի Գորիս և Ակներ համայնքներ, որտեղ հրետանու խոցման հետևանքով տուժել է բնակելի շենք։ Ինչպես նշել է Սիդորովը, ինչպես հայ-ադրբեջանական սահմանին, այնպես էլ տաջիկ-ղրղզական սահմանի գոտում ՀԱՊԿ-ի համար տհաճ իրավիճակ է ստեղծվել։ Հայաստանը դիմում է արդարադատության միջազգային դատարան, Մարուկյան, Մամուլայը մկրում է։ Հայաստանի Հանրապետության հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը Facebook-յան իրեջում գրել է. Հայաստանն Ադրբեջանի կողմից պատերազմական հանցագործությունների հիմքով դիմում է արդարադատության միջազգային դատարան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ։ Վարչապետը մանրամասներ է ներկայացրել Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակի վերաբերյալ, ընդգծելով սահմանների լարվածության պահպանման փաստը։ Շարլ Միշելը վերահաստատել է պատրաստակամությունը նպաստելու երկխոսությանը և խաղաղությանը, քննարկվել են իրավիճակի կարգավորմանը վերաբերող տարբեր հարցեր։ Եթե Ռուսաստանն Ուկրաինայի միջուկային քիմիական զենք օգտագործի, դա կունենա իր հետևանքները։ Այս մասին CBS-ին տված հարցազրույցում ասել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը։ Նրա խոսքով դա կփոխի պատերազմի դեմքն այնպես, ինչպես դեռ ոչինչ չի փոխել երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Պատասխանը կորոշենք կախված նրանից, թե ինչ չափով նրանք դա կանեն, ասել է Բայդենը պատասխանելով լրագրողների հարցերին։ Գերմանիայի դեսպանությունը Facebook-յան էջում հայտնում է ԳԴՀՆՕ-ի նշանակ փոխդեսպան ներկայում գործերի ժամանակավոր հավատարմատար Էրիկ Թինտրուպը ցնցված է ավերածությունների այն պատկերներից, որ 3 հետկեսորին պետք է տեսներ Ջերմուկում։ Նա մեկներ այն մոտ 50 դիվանագետներից, որոնք հրավիրված էին այդ քաղաքում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության և Արտաքին գործերի նախարարությունների կազմակերպած բրիֆինգին։ Ջերմուկը գեղեցիկ բնության մեջ տեղակայված գեղատեսիլ խաղահանգստավայր է։ Երեքշաբթի այստեղ գերմանացի զբոսաշրջիկներ էլ կային, այն որ բնակիչներից ոչ ոք չի զոհվել, գրեթե հրաշք է նման, քանի որ հրետանային կրակոցները խփել են այս սահմանից հեռու գտնվող ռեստորանների և ճոպանուղու ուղղությամբ։